Հայաստանի Հանրապետության ոստիկանության պարեկապահակային ծառայության գնդի վրա մուտք են գործել տարածք և այդտեղ բռնությամբ պահում են պատանդների։ Պատանդները ոստիկանության ծառայողներ։ Հարձակման ընթացքում սպանվել է ոստիկանության գնդապետ Արթուր Վանոյան։ Հրազենային վնասվածքներ են ստացել ոստիկանության գնդապետ Արամ Հովհաննիսյան, ոստիկանության փոխգնդապետ Հրաչ Կոստեղյան և ոստիկանության ենթասպա Գագիկ Մկրտչյան։ Եվս մի քանի հոգի այլ մարմնական վնասվածքներ են ստացել։ Ներկայումս բանակցություններ են նրանց հետ ընթանում։ Ոստիկանությունը և բոլոր իրավապահ մարմինները առաջին իսկ վայրկյանից հորդորել և այժմ էլ հորդորում են նրանց հետ կանել հանցավոր մտադրությունների և հանձնվել իշխանություններին։ Ոստիկանությունը և իրավապահ ողջ համակարգը ունեն ուժեր և միջոցներ և ձեռնարկելու են անհրաժեշտ կանխարգելիչ և օպերատիվ հետախուզական միջոցառումները, եթե մեր հորդորները չլսվեն, մենք ի վիճակի ենք վնասազերծելու իրենց, որովհետև մարդասպանների հետ այլ կերպ չեն վարվում։ Հստակ ժամանակ։